օրվա խորհրդին անդրադառնալ։ Սիրելիներ, դուք բոլորդ եւ մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու բոլոր հետևորդները մի պարզ ճշմարտություն գիտեն, որ այսօր Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տոնն է եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հիմնադրել է հենց Հիսուս Քրիստոս։ Էջմիածին ինչ է նշանակում, միջավ միածինը։ Այսինքն միածինը գրիգոր լուսավորիչի տեսիլքով իջնում է այս վայրում եւ հաստատում է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Ուրեմն հստակ է, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հիմնադրել է Հիսուս Քրիստոս։ Եվ երկրորդ ավետարանական այն հատվածը դուք հիշում եք եւ գիտեք։ Քրիստոս իր աշակերտներին երբ իրավունք է տալիս մկրտելու, քարոզելու հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով իր ձեռքը դնում է առաքյալների գլխին, ձեռնադրում է եւ օծում է փոխանցում իր առաքյալներին, իրավունք է տալիս իր անունով քարոզչություն իրականացնելու եւ ասում է եւ ես ձեզ հետ եմ։ Ինչ է նշանակում սա, որ Քրիստոս իր առաքյալների միջոցով շարունակում է գործել, քարոզել եւ դեպի փրկagorություն առաջնորդել։ Առաքելական մեր Սուրբ Եկեղեցու օծումը այդ շարունակականությամբ է փոխանցվում։ Ձեռնադրության միջոցով փոխանցվում է հոգեվորականների օծումը եւ հոգեվորականների միջոցով Քրիստոս շարունակում է գործել եւ հաստատվում է այն իրողությունը, այն ճշմարտությունը ավետարանական, որ Քրիստոսը ասում է եւ ես ձեզ հետ եմ։ Ուրեմն հոգեվորականների միջոցով Քրիստոս է գործում, Քրիստոս է ներկայանում, Քրիստոս է քարոզում, Քրիստոս է բժշկում։ Հետևաբար բոլոր այն մարդիկ, բոլոր այն անձերը, ովքեր հակառակ են, չեն ընդունում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Քրիստոսի կողմից հիմնադրված լինելու իրականությունը, նշանակում են նրանք աստվածամարդ են, Աստված մերժ են, պարզ է։ Եվ բոլոր այն մարդիկ, բոլոր այն անձերը, ովքեր չեն ընդունում Քրիստոսի կողմից փոխանցված ձեռնադրության միջոցով օծումը, ուրեմն չեն ընդունում նաև Քրիստոսին։ Հետևաբար նրանք Քրիստոսը մերժեն եւ Աստված մերժեն։ Եվ ավետարանն ասում է, դա Սուրբ Հոգու դեմ հայոյություն է, հայոյություն Աստծո դեմ, որովհետև հոգևորականի միջոցով Քրիստոս է ներկայանում։ Հոգևորականի օծումը փոխանցված է Քրիստոսի կողմից եւ հոգևորականի միջոցով ներկայանում է Քրիստոս։ Եվ այդ օծման փոխանցողը Տերն է եւ Քրիստոսն է։ Եվ բոլոր հայ առաքելական եկեղեցում բոլոր սպասավորները, ովքեր իրենց հոգևոր ծառայությունը իրականացնում են այս ժողովրդի կյանքում, նրանց Տերը Աստված է, եւ եթե այդ հոգևորականները մենք բոլորս շարունակում ենք մեր ծառայությունը իրականացնել, ուրեմն նշանակում է Տիրոջ միջոցով եւ Տիրոջ պահպանությամբ է, որ իրականացնում ենք։ Տիրոջ արթունությամբ է, որ շարունակում ենք իրականացնել։ Հետևաբար հայ առաքելական եկեղեցին ունի հոգևոր այս պատկերացումները եւ հետևորդները այս հոգևոր կարևորագույն առանցքային, չէ, նշանակություն ունեցող
ունեցող հանգամանքները չեն կարող հաշվի չառնել, որովհետև մեր եկեղեցու զավակները առաջնորդում են դեպի փրկության, Քրիստոսի առաջնորդությամբ եւ Քրիստոսի միջոցով հայ առաքելական եկեղեցու առաջնորդությամբ եւ Քրիստոսի տրված օծման իրավունքով նաեւ հոգեվորականների առաջնորդությամբ։ Հայրերից մեր եկեղեցու հայրերից մեկն ասում է, բնորոշում է տալիս հայ առաքելական Սուրբ եկեղեցուն, ասելով, որ բոլոր եկեղեցիները մի են, բոլոր եկեղեցիները դու մի է Քրիստոս, բայց ամեն եկեղեցի Քրիստոսին զգեստավորել է իր տարազով։ Մեր ժողովուրդը իր տարազով է զգեստավորել Քրիստոսին ազգային, մշակութային, չէ՞, հոգևոր։ Եվ այսօր այն օրն է, երբ որ մեր եկեղեցու հազարավոր հետևորդներ այսօր վերանորոգում են իրենց ուստը, որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, եւ այս պատկերացումների շրջանակում զորացնում են եկեղեցին, զորանալով եկեղեցին։ Եվ ընդհանրապես կան որոշակի հարցեր, երբ որ մարդիկ այդ հարցերը ուղղելով ոչ թե կարողանում են փաստել դիմացինի մեղավորությունը, այլ ընդհանրապես դրանով ներկայացնում են իրենց ազգային մարդկային խմբային որակները։